Հայաստանի հավաքականի եւ Դոնեցկի շախտյորի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը եւ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանն այցելեցին Լեռնային Ղարաբաղի մայրաքաղաք Ստեփանակերտ բարեգործական առաքելությամբ։ Հենրիխ Մխիթարյանը երկրորդ տարին անընդմեջ այցելում է Արցախ եւ նվերներ հանձնում ազատամարտիկների ընտանիքներին։ Այս անգամ նվերներ ստացան 15 ընտանիքներ։ Ազգային հավաքականի ռմբարկուն եւ Ռուբեն Հայրապետյանը մասնակցեցին նաեւ Արցախի ազատամարտիկների միության 5-րդ համաժողովին, որի ավարտին Հենրիխ Մխիթարյանը պարգևատրվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վարչապետի հուշամեդալով, իսկ Ռուբեն Հայրապետյանը հայրենյաց պաշտպան մեդալով։